Բարև ձեզ հարգելի բարեկամներ, այսօր հունվարի 25-ն է 2023 թիվը։ Ես պատահական տեսա Վեստմինստերյան պալատից լսումներ Արցախի վերաբերյալ, որը տեղի ունեցել հունվարի 24-ին 2023 թվականին, որը տևել է 3 ժամ։ Ես ամբողջ օրը ճիշտ ասած ման էի գալիս հայկական մեդիայում փնտրում էի որևէ թարգմանություն կամ ինֆորմացիա դրա մասին, որովհետև 3 ժամանոց հաղորդումն էլ բրիտանական անգլերենով, որը քիչ հեշտ չի հասկանալի, ես մտածում եմ այդտեղ թարգմանություն գտնեմ ու ծանոթանամ ինչ են քննարկել, ինչ է զեկուցվել։ Բայց ցավոք ամբողջ մեդիա դաշտում ոչինչ չկար դրա մասին։ Դրանից որոշեցի անդրադառնալ այս քննարկմանը եւ հասկանալ ինչ են խոսում բրիտանական պարլամենտում։ Իմիջիալոց զեկուցողն էր Թիմ Լաունգտոնը, քաղաքական գործիչ, եւ լսելուց հետո ես հասկացա, որ մեզ երբեմն թվում է, որ մեր մասին ոչ ոք ոչինչ չգիտի, մեզնով ոչ մեկ չի հետաքրքրվում, այնքանով որքանով մենք սահմանափակված ենք մեր մեդիա տարածքով, որը ամբողջովին ծառայում է ռուսաստանյան պրոպագանդային։ Հակառակ դեպքում կլիներ գոնե մեկ մեդիա միջոց, որը թարգմանած կլիներ կամ տարածած կլիներ գոնե այս քննարկումը։ Ես հասկացա, որ մենք ամբողջովին մոլորության մեջ ենք։ Ինչ իմաստով։ Հիմա երբ որ կլսեք այս թարգմանաբար, անշուշտ կհասկանաք ինչ մանրամասներ են տիրապետում հենց Անգլիայում, հենց Բրիտանիայում, հա, պարլամենտի անդամները։ Ինչ մանրամասներ գիտեն մեր ադրբեջանցիների, անցած տարիների, երկու պատերազմների, պատճառ-հետևանքային կապերի եւ այլն եւ այլն։ Այն մանրամասները, որ ես լսեցի, ես ուղղակի վստահ եմ, որ եթե իմ համար կային նորություններ, ուրեմն բավականին մեծ քանակության մարդկանց համար նույնպես լինելու են հետաքրքիր նորություններ։ Չեմ չարաշահում ձեր համբերությունը, անցնենք հաղորդման թարգմանությանը։ Պետք է ասեմ, որ 3 ժամանոց է եղել, բայց ես վերցրել եմ մոտարապես կես ժամ ամենակարևորը, այն ինչ որ մնացած կրկնվում են։ Մնացածը կրկնվում են, որովհետև նույն դեպքի վերաբերյալ ուղղակի տարբեր մոտեցում է, բայց ուզում եմ գլոբալ հասկանանք ինչի մասին է խոսում բրիտանական պարլամենտում եւ ինչ գիտեն մեր մասին եւ ոնց են նայում այս կոնֆլիկտին։ Գնանք։ I beg to move that this House has considered the closure of the Lachin corridor and the humanitarian situation in Nagorno-Karabakh. Mr. Holloway, it's a pleasure to serve under your chairmanship, and I'm very pleased to see such a strong turnout on a subject that many of us will struggle to pronounce, let alone spell. Ասեց, որ ինքը շատ հաճելի է իր համար ներկայացնել, ինքը պատիվ իր համար համարում ներկայացնել այն իրավիճակը, որ հիմա հա ինքը Լաչինի միջանցք է ասում, բայց ես ասելու եմ Բերձորի միջանցքի շուրջ, հա, եւ տեսնենք ինչը զեկուցելու շատ հայտնի Թիմ Լանգտոնը, քաղաքական գործիչ բրիտանական պարլամենտում։ Շարունակենք։ But this is not a new subject for Westminster Hall, and I declare an interest, first of all, as the chair of your party parliamentary group on Armenian, having taken a delegation the invitation of the Armenian Parliament back in April of this year, and several of my fellow delegates I'm glad here to speak today. Ասում եմ, որ կարծում եմ նոր բան չի լինելու եւ նոր բաներ կլինեն նույնպես, որովհետեւ առաջներում նույնպես առիթ է եղել այս մասին խոսալու։ So it's not a new subject, it's certainly become a much more urgent one as a result of a clear breach of the terms of the tripartite ceasefire agreement between Armenia, Azerbaijan and Russia, breached on the 9th of November 2020. Ասում նորություն այնա լինելու, որ այդ երակողմ պայմանագիրը, որը կնքվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին խախտվել է։ A breach by Azerbaijan after it last invaded the territory of Nagorno-Karabakh and is now clearly intent on waging illegal, immoral and inhumane suffering on the Armenian population of this troubled corner. Ես ուզում եմ բառ անդրադառնամ, ոնց բնորոշեց նախ ասեց, որ ագրեսիա է եղել Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ եւ
բնորոշեց illegal war campaign, այսինքն ոչ լեգալ պատերազմ եւ immoral, ոչ բարոյական եւ հակամարտկային, այսինքն տեսեք միանգամից շուտ կարգախոսության մեջ բնութագրեց Ադրբեջանը ինչ է սանձազերծել Արցախի նկատմամբ։ Սա այն մարդկանց մասին եմ համար եմ ուզում կրկնեմ, որ գնահատականը շատ հստակ է։ Օգտագործեց միանգամից սոսկալի բառեր, որ ոչ լեգալ պատերազմ, հրադադարի խախտում, immoral, հակամարալնի եւ հակամարտկային պատերազմ Արցախի նկատմամբ գնանք առաջ։ Of Southeast Europe and the borders with Asia. Իմ ջելոց մի հատ շատ բնորոշ բան, որ ասեց, որը տեղի ունենում են առանձին օջախում հարավային Եվրոպա, Հայաստանը համարում են հարավային Եվրոպա, որը սահմանն է Ասիայի։ Այսինքն իրանք ընկալում են Հայաստանը եվրոպական քաղաքակրթության մաս։ Այն որ շատերը մեր մասին այդ կարծիքի չեն, բայց Անգլիայում, Բրիտանիայում այդպես են նայում մեզ։ Մեր մասին այդ կարծիքին է։ And it is a military conflict and now humanitarian crisis, which has gone largely unnoticed and unremarked by the West, and especially Western media, and I have to say, regretfully, also partly by our own United Kingdom government. To give Ասում եմ, պատերազմ չի, սա հումանիտար աղետ է, որը լավ չի լուսաբանվել արևմտյան մամուլում, եւ ասում եմ, ես ափսոսում եմ, որ մեր մոտ Բրիտանիայում նույնպես այն լավ չի լուսաբանվել։ Տեսեք, ինչ ազնիվ ճիշտ բնորոշում է։ Դա համարում է, որ ամբողջ արևմուտքում չի լուսաբանվել եւ խոստովանում է, որ Բրիտանիայում նույնպես։ Some brief background to the long-running conflict between Համառոտ կներկայացնեմ ինչ է կատարվում։ Armenia and Azerbaijan over Nagorno-Karabakh, which has always been an integral part of historic Armenia, with a predominantly Armenian population. Որը միշտ եղել է հայկական մաս, մեծամասամբ հայկական բնակչությունով։ Սա բրիտանացի քաղաքական գործիչի գնահատական։ It was a conflict that was largely suppressed, whilst both those countries were part of the Soviet. Ասում եմ, այս կոնֆլիկտը սեղմված է եղել սովետական միության ժամանակ, որը սառեցված է եղել։ Union. And in 1991, unprovoked, the Azerbaijanis launched war against Nagorno-Karabakh. 1991 թվականին Ադրբեջանը չհայտարարված պատերազմ սկսել Արցախի նկատմամբ։ With the help of Afghan Mujahideen, Russian, Belarusian and Chechen mercenaries. Օգնությամբ աֆղանական մոջահեդների, ռուսների, բելարուսների, չեչենների եւ այլ վարձկանների միջոցով։ And attempted at ethnic cleansing with the deportation of over 600,000 Armenians from Արդյունքում հասնելով 600,000 հայ փախստականների, որը ձևակերպում են որպես էթնիկական զտում։ That area. After 4 years of conflict and 30,000 deaths, Armenia prevailed and a Russian brokered ceasefire signed. 4 տարի պատերազմ եւ 30,000 զոհ Հայաստանը հաղթում է։ Ռուսաստանի միջոցառությամբ կնքվում է զինադադար։ In 1994, since when there have been 26 years of relative peace. Որից հետո 26 տարի հարաբերական անդուր է եղել։ Helped by oversight from the OSCE Minsk group, ensuring implementation of security measures, and which was co-chaired by France, Russia and the United States. Ասում եմ, որ աներկանում Մինսկի խմբի միջնորդության բանակցություններ էր գնում, որի անդամներն էին Ֆրանսիան, Ամերիկան եւ Ռուսաստանը։ But the OSCE Minsk group, Mr. Holloway, has been routinely obstructed by these areas. Մինսկի խումբը հիմնովին ջախջախվում էր Ադրբեջանի կողմից։ And there have been numerous ceasefire violations and targeting of civilian infrastructure across the border into Nagorno-Karabakh and even Եվ ասեմ պարբերաբար Ադրբեջանի կողմից խախտվել է զինադադարը, ռմբակոծվելով խաղաղ բնակավայրերը եւ ինֆրաստրուկտուրները։ To Armenian sovereign territory and destruction of Armenian cultural heritage. Եվ հայկական մշակութային ժառանգություններն են ոչնչացվել։ It culminated in 44 days of war.
Կուլմինացիան 44-օրյա պատերազմներ between September and November of 2020, when Azerbaijan, with assistance from Turkey, with sophisticated battlefield drone technology from Israel, երբ ասում 44-օրյա պատերազմի ժամանակ եւ երբ թուրքերի օգնությամբ եւ խելացի գործիքների զենքերի իսրայելական արտադրությամբ երկուսը շեշտում են, դες առանց բաներ Թուրքիայի օգնությամբ եւ օգտագործել են այդ sophisticated weapons, այդ բանը խելացի զենքերը Իսրայելի արտադրությամբ, դա էլ է շեշտում with the assistance of mercenaries flown in from Syria and a blind eye turned by Russia. Օգտագործել են նաև վարսկանների Սիրիայից եւ օգտվելով Ռուսաստանի աշխատակցությունից, ոնց որ աչքերը փակել այդ ամեն ինչի վրա. The Azeris invaded, terrorized and occupied large parts of Nagorno-Karabakh. Տեսեք ինչ բառեր օգտագործում. Ադրբեջանը հարձակվել է, օկուպացել է մեծ տարածքներ Լեռնային Ղարաբաղի. Այսինքն չի նայում, որ Ադրբեջանը իրենց ասելով ազատագրել է, այն որ մեզ ասում են աշխարհը դա ճանաչում էր Ադրբեջանի մաս, այդ Լևոն Տեր-Պետրոսյան թեզերը, որ մեզ անընդհատ լցել են մեր ուղեղը, որ աշխարհը ճանաչում է այդ Ադրբեջանի մաս։ Բրիտանական պարլամենտում դրան ասում են, որ 20 թվականի սեպտեմբերից նոյեմբեր Ադրբեջանը հարձակվել է, օկուպացրել է Լեռնային Ղարաբաղի տարածքը, օգտագործելով թուրքերի զենքը, թուրքերի օգնությունը, ներեցեք, Իսրայելի զենքը, սիրիական վարսկանները, որի այդ ամեն ինչի վրա աչքերը փակել է Ռուսաստանը, որը պետք է որ տարածքում անպայման միջամտած լիներ, ըստ իրենց. Leaving an effective island of Armenian populated territory linked only to Armenia itself by a narrow strip of territory known as the Lachin Corridor. Literally a lifeline, and it's known as the Road of Life. Այդ պատերազմի արդյունքում թողնելով մի շատ փոքր միջանցք, որը կոչվում է կյանքի միջանցք, որը կապում է Արցախը եւ Հայաստանը իրար հետ. On November the 9th, 2020, a rather one-sided ceasefire was agreed with Russian mediation and terms imposed on Armenia, whereby Azerbaijan kept all of the conquered parts of Nagorno-Karabakh. Տեսեք ինչ է ասում, նոյեմբերի 9-ին Ադրբեջանի պնդմամբ միակողմանի հետաքրքրություն ունեցող շահերի իմաստով Ռուսաստանի միջոցությամբ կնքվում է այդ զինադատարը. As well as the Armenian towns of Hadrut and Shusi, and these regions were subsequently cleansed of their Armenian population. Որի արդյունքում Հադրութը Շուշին մաքրվեց հայերենից, էթնիկական զտում եղավ, մաքրեցին հայերից. Disgracefully, at the end of that war, the Azerbaijan government issued a set of commemorative postage stamps which showed Azerbaijanis in hazmat suits eradicating the rodents, as they tried to put it, the pests from Nagorno-Karabakh. Անամոթաբար դրանից հետո պոստային նամականիշ են տպում Ադրբեջանում, որտեղ պատկերված է զինվորական հագուստով մեկը, որը Լեռնային Ղարաբաղի հողից քաշում հանում է առնետների, խորհրդանշելով, որ իրենք մաքրում են Լեռնային Ղարաբաղի հողը. տեսեք ասում եմ, անամոթաբար այդ բանից հետո 20 նոյեմբերից հետո Ադրբեջանում նման նամականիշ են տպում, դրա մասին նույնիսկ գիտեն. ու շեշտում են, որ դա անամոթաբար է արվել. That was the representation of the ethnic cleansing of the Armenian population, very unsubtly portrayed on the postage stamps of that. Որը ասոցացնում էր, որ նշանակում է սիմվոլիզացնում էր էթնիկական զտումը, որը սպառնում է բանին, Արցախին. Եվ այդ անամոթաբար էդի պատկերելի նմանականիշների վրա. The remainder of Nagorno-Karabakh was left isolated and surrounded on four sides effectively by a deeply xenophobic state with clear intent to eradicate or expel the population, with a small detachment of then 1900 Russian people. Եվ Արցախը մնաց 4 կողմի շրջափակված երկրով, որը ուզում է էթնիկական զտումներ անի, eradicated
պոկի Ադմատախիլյանի հայկական բնակչությունը տարածքից, որը իբր թե 1900-ականոց ռուսական խումբը պետք է պաշտպաներ։ Peacekeepers, whose numbers since may well have dwindled because of their tensions being elsewhere, they were deployed to maintain the ceasefire and patrol the 25-kilometer Lachin corridor as the sole lifeline to Armenia for the Armenians. 25 կիլոմետրով բանը պետք է պաշտպաներ Միջանցքը, պետք է բաց լիներ ըստ այդ համաձայնության, որը կապում էր Հայաստանի հետ, Արցախը։ So to repeat, Mr. Holloway, it was an express obligation under the trilateral agreement of November the 9th, 2020, that the Republic of Azerbaijan shall guarantee safe movement of citizens, vehicles and cargo in both directions along the Lachin. Ասում է, այդ ամրագրով, պայմանագրով հայտարարությունով ամրագրված էր, որ դա պետք է ապահովվեր ազատ շարժը ցանկացած տեխնիկայի այդ միջանցքով։ Corridor. It could not be clearer than that. But in the 2 years since the ceasefire agreement, there has been constant infringements by the Azeris, firing artillery across the line of conduct. Ասում է, ամբողջ երկու տարվա ընթացքում, չնայած այդ զինադատարին, ասում մշտապես Ադրբեջանի կողմից արտիլերիայով, հրետանայով միշտ խախտվել է զինադատարը։ Contact, hitting civilian infrastructure, including nurseries. Ասում է, խփվելով քաղաքներին, հիվանդանոցներին եւ ինֆրաստրուկտուրաներին։ And in the middle of September of 2022, 300 soldiers were killed in an early flare-up of the conflict. Yes, սեպտեմբերին 2022 թվականին 300 զինվոր հայկական կողմից սպանվել է։ They've still not handed over some of the POWs from the original conflict, and indeed in October of 2022, the Human Rights Watch organization reported on the extrajudicial killing of Armenian POWs by Azeri forces. Եվ հոկտեմբերին Human Rights Watch-ը միջազգային կազմակերպություն ֆիքսել է, որ գերի ընկած հայկական զինվորին սպաներին գլխատել են, գնդակահարել են։ Some very alarming and distasteful footage posted on social media of decapitated Armenian Եվ այդ գլխատված տեսարանները social media-ով տարածում էին այդ վանդալիզմը։ Soldiers and others. They routinely use loudspeakers across the border into the Nagorno-Karabakh. Օգտագործում են սպիկերներ, բարձրախոսներ սահմանի վրա, որով կոչ էին անում լքել բնակիչներին, warning people to leave or else they will come to harm. This is a constant war of attrition and intimidation. Սա, ասում եմ, պարբերաբար եղել է այս պատերազմը վախեցնելու, ոնց որ ահաբեկելու մասով։ Ես վիդեոյի օրիգինալը ես անպայման կդնեմ description բաժնում, որ դուք հիմա նայում եք, որ դուք օրիգինալը նայեք, եթե անգլերեն լավ իմացող կա, ավելի լավ կլինի բովանդակային դուք ինքներդ նայեք, եւ խնդրում եմ սա անպայման տարածեք։ Տարածեք, որովհետեւ այն ինչ որ հիմա մենք իրար հետ անում ենք, ցավոք անհասանելի է մեր հայրենակիցներին, հա, մանավանդ այն մասին, որ անգլերեն չգիտեն, նույնիսկ եթե գիտեն, այս բրիտանական անգլերենը ուղղակի սոսկալի է հասկանալ, իմ համար մեծ դժվարություններ է ինչ որ մի կերպ հիմա թարգմանել, իրոք շատ դժվար է, խնդրում եմ անպայման տարածեք։ Անպայման տարածեք մանավանդ այդ, չգիտեմ, այդ Կալիֆոռնիաներում, հա, այդ դրսերում, որոնք ապրելով Կալիֆոռնիայում, էլի մտածում են ռուսն է իրաց փրկելու, իսկ այս ամեն ինչը կազմակերպել է կեղտոտ Եվրոպան։ Այ հիմա բրիտանական պարլամենտում ուղիղ ասում են ինչ ա եղել։ Ուղիղ ասում են հələ այն ձևակերպումները, որ նույնիսկ մեր պարլամենտում չի ձևակերպվում։ Հա, մեր պարլամենտում այս ամեն ինչը, այս ձևակերպումները չկա։ Մեր մոտ միջև հակառակորդ են ասում։ Հակառակորդ են ասում, այս փաստերի մասին չեն խոսում։ Այս ձևակերպումները դուք չեք լսի, սա բրիտանական պարլամենտն է։ Ես ում հետ խոսում եմ, սովետական ռոպագանդայից մնացած գիտեն աշխարհի ճշնամին, մանավանդ մեր ճշնամին Բրիտանիան է։ Դե չեք ուզենա ձեր բարեկամ Ռուսաստանը ուրիշ բան է ասում, որ կոնֆլիկտ չկա, ճանապարհը բաց է, ընդհանրապես դու խնդիր չունես, քեզ օգնելու պարտավոր չի, Արցախը, Ադրբեջանը, դա քո բարեկամն է, քո բարեկամ Ռուսն է։ Իսկ հիմա լսեք ձեր բարեկամ ճակերտալ, ձեր ճշնամի Բրիտանիայի պարլամենտում
ինչ ձևակերպումները հնչում։ Ուղղակի մենք դիվանագիտություն չունենք։ Այս շնորհակալություն ես դեսպանին, որ այսքան աշխատանք տարել է։ Բայց եթե մենք ԱԳՆ ունենայինք, սեփական ԱԳՆ ունենայինք, հիմա սա աշխարհի բոլոր մեդիաներով այս քննարկումը գնում էր։ Այսինքն այս քննարկումը հերիք է միայն, որ Ալիևը հաստատվի Հագայում։ Այս քննարկումը, եթե տարածվի, ու սա պետք է տարածվի, իսկ սա ոչ միայն չի տարածվում, սա նույնիսկ թաքուն են պահում հայ հանդիսատեսից, ներողություն, հայ մարդուց, որովհետև ամբողջ մեդիան ռուսական տիրապետության տակ է հայկական։ Ոչ միայն Հայաստանում, նաև Արտասահմանում, նաև Լոս Անջելեսում, ամբողջ մեդիան ռուսական է։ Դա համար եմ խնդրում ուղղակի, խնդրում եւ ակնկալում եմ անպայման տարածեք, ինչքան տեղ գիտեք, ինչքան հնարավորություն կա։ Սա մեր, չասեմ փրկությունն է, բայց սա ռեալ հնարավորությունն է, որ ամեն ինչ գա ընկնի իր տեղը։ Որ վերջնականապես մոռանան մանկած մեկը Ռուսաստանում, մանավանդ Ռուսաստանում պնդում է Արցախն Ադրբեջանը, այս մարդիկն ասում են Ադրբեջանը օկուպացրել է Արցախը։ 20 թվականին հարձակվել է։ Ու տերմինները լսեցիք, չէ՞։ Immoral, inhuman, այսինքն без անբարոյական եւ անմարդկային պատերազմ են վարել։ Հա, տեսեք ինչ ասենք, ուրիշ ասենք, սենց ձևակերպում նույնիսկ ասում, հայկական պարլամենտում էլ չեք լսելու։ Համար եմ խնդրում, ես հիմա կանցնեմ առաջ, բայց անպայման տարածեք սա։ Ինչքան հնարավոր է ստիպեք մարդիկ նայեն, որ հասկանան ով է մեր թշնամին իրական, ովքեր են մեզ հակված օգնելու, ովքեր են գոնե ճիշտ է խոսում։ Հասնենք առաջ։ Of an Armenian population within Nagorno-Karabakh who have every right to live there and to live in peace, yet have been denied that by the Azerbaijani state. Ասում եմ, որ Հայաստանի հայ բնակչությունը, որ ապրում է Արցախում, ունի բոլոր իրավունքները այնտեղ ապրելու ու խաղաղ ապրելու։ Those of us on the delegation I mentioned, Mr. Holloway, met refugees from Nagorno-Karabakh. We went down to the border town of Goris. Many came across from Nagorno-Karabakh to meet us because we were not allowed to go into Nagorno-Karabakh, and gave us their first-hand testimonies of the appalling oppression which they had been suffering at that stage. And of course, Այս ամեն ինչ ինքը գիտի նաև այն մարդկանցից, որոնք լքել են Արցախը, իրենց հանդիպել է Գորիսում, որտեղ իրենց չեն թողել մտնեն Արցախ։ Ինչ է կարծում, ով չի թողել։ Ռուսը։ Ով որ պահում է սահմանը, ինքն է որոշում, ով պետք է մտնի Արցախ, ով չէ։ Նաև ինքն է որոշում, սնունդ պետք է մտնի Արցախ, թե չէ։ Գնանք առաջ։ Of course, it's got so much worse since the blockade of the Lachin corridor. On December 12, 2022, the Azeri Ministry of Ecology made a statement. 22 թվականի սեպտեմբերի 12-ին բնապահպանության նախարար Ադրբեջանի հայտարարություն արել, suggesting that natural resources were being illegally mined in Nagorno-Karabakh, որով ասում է, որ Արցախում բնական ռեսուրսները ոչ լեգալ օգտագործվել են, and they asked Russian peacekeepers to monitor the situation. Եվ ռուս խաղապաներին խնդրել է մոնիտոր հետևեն իրավիճակին։ Well, before that could happen, a group of so-called environmentalists Միջև դա կլիներ, ինչ է պատասխանը կլիներ, ինչ որ մի խումբ, որ իրենց կոչում են բնապահպաններ, from Azerbaijan then bypassed Russian checkpoints and set up tents on the main road, thereby blocking անցնում են ռուսական այդ պահակակետը եւ վրաններ են դնում են ճանապարհի վրա, դրանով արգելափակում են շարժը։ Այս ինչ բառեր օգտագործում։ Անցնում են ռուսական պահակակետը եւ վրաններ են դնում խցանելով, փակելով ճանապարհը։ The Lachin corridor. In fact, many of these environmental protesters, in inverted commas, have been identified as members of the Azeri military and government-backed, posing as civilians. Եվ մի քանիսը այդ բնապահպաններից ճանաչվել են որպես Ադրբեջանի պետական ստրուկտուրաների աշխատող։ Some of them are actually members of Grey Wolves, մի քանիսը այդ գորշ գայլերից են, որը ֆաշիստական, էքստրեմիստական կազմակերպություն է։ Extreme fascist group. They've been brought in by the Azeri state
and their transportation and stay is paid for by the Azeri government. Դրանք բերվել են Ադրբեջանի կառավարության կողմից եւ վճարվում են Ադրբեջանի կառավարության կողմից այնտեղ լինելու համար։ Տեսեք։ Բրիտանական պարլամենտում գիտեն, հեսա կասի ով ով է, ով ինչ պաշտոնի է, ով որտեղ աշխատում։ Ես ասում մեր մասին ավելի շատ գիտենք, հա մենք կարող ենք պատկերացնել։ Հա, խնդրեմ։ The Human Rights Defender of Armenia report lists and gives photographs of many of the characters who have been identified as these so-called environmental. Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակից նկարներ են տվել անուն ազգանով ով իդենտիֆիկացիա են արել ով է, հեսա կասի։ Protesters, showing they are clearly representatives of Azerbaijani non-governmental organizations which are directly and exclusively financed by the Azerbaijani government or the Haydar Aliyev Foundation, headed by the first Vice President and First Lady Azerbaijan. Որոնք պարզ երևում է, որ ադրբեջանական պետական կառույցներից են, որը ֆինանսավորվում է վիցեպրեզիդենտի Ալիևի կնոջ ֆոնդից։ Furthermore, evidence has been registered that representatives of the Azerbaijani special services are also amongst the alleged environment. Ադրբեջանի հայոց հատուկ ծառայություններից մարդիկ նույնպես նկատվել են այդ բաների մեջ, բնապահպանների մեջ։ Activists who are currently blocking the only lifeline for Nagorno-Karabakh. Որոնք արգելափակում են կյանքի ճանապարհը տանող դեպի Արցախ։ I could mention a list of names. It will drive Hansard berserk, but I'll give some examples. Հիմա ասում եմ պատրաստում անուններ տա օրինակի համար։ Telman Kasimov, a personal page on his social media network shows he's a military with strong anti-Armenian views for many years, who, according to some, is an officer of the military special intelligence service. A photograph of him protesting. Telman Kasimov, որը հատուկ ծառայությունների աշխատող է, որի Facebook-յան էջում գտել են հայկական մի ամբողջ նկարներ։ Fuad Salahov, an officer of the Special Purpose Unit of the Ground Forces of Azerbaijan, is also one of the organizers of the action. Հատուկ ծառայությունների էլի ֆաուտ Ruhiyi Mamadova, president of the Public Union Support to the Elderly and Single Persons, this NGO operates with the funding of the Haydar Aliyev Foundations. Haydar Ալիևի ազգանունը գրել է Ռուհեյ Մահմեդովա, էլի Ալիևի կնոջ ֆոնդի նախագահ։ Samir Aguzeli, director of the Center for Socio-Processes and International Studies, funded by the government of Azerbaijan. I could go on, and there are photos. Ասում են Samir Aguzeli, ինչ որպես մի բան, որը սոցիալ-քաղաքական կենտրոնի ղեկավարը, որը էլի ֆինանսավորվում է Ալիևի ֆոնդից։ Ասում եմ, կարող եմ սենց շարունակեմ ցուցակը։ Photographs of all these people protesting. These are not civilian, environmentally conscious protesting. Ես կարող եմ շարունակել եւ կարող եմ երաշխավորել, որ դրանք բնապահպանների հետ կապ չունեն, դրանք բոլորը պետական աշխատողներ են Ադրբեջան։ These are put there, paid for and supported by the Azeri state and government. Նրանք վճարվում են եւ supportive։ Նրանք պաշտպանված են ադրբեջանական կառավարության կողմից։ And they should stop pretending otherwise. Ասում եմ դրանք պետք է դադարեն բան անել, իրենց ներկայացնել որպես բնապահպան։ Իրենց համար պարզ է։ Տեսեք, իրենց համար պարզ է, մենք այդ մասին լռում ենք։ Մենք այդ մասին լռում ենք, Արցախում այդ մասին լռում են։ Արցախում լռում են, չեն ասում, բացեք այս ճանապարհը, ասում են մեզ փող տվեք, ռուսներին էլ խաղապահի կարգավիճակ, անժամկետ։ So, Mr. Holloway, in effect, they are agents of the Azeri government blocking the Lachin corridor. And together with the Russians, they refuse to do anything about it. Videos of the Azeri Պարզ է ասում, որ դրանք բնապահպաններ չեն եւ ռուսների հետ միասին մերժում են ճանապարհը բացել. Protesters posted
by Azerbaijan, show them side by side with Russian troops watching football matches. Ադրբեջանցիները նույնիսկ պոստեր են անում, որտեղ էլ որ իրանք ռուսների հետ կողք կողքի ֆուտբոլ են նայում, while supposedly protesting as well. The Russian որ ենթադրաբար իրանք պետք է բանը պրոտեստ անեն, բայց ռուսների հետ նստած համատեղ ֆուտբոլ են նայում, դա չեն էլ թաքցնում, ու դա ընդամենը բան չեն անում, ճանապարհը չեն բացում։ aren't even turning a blind eye to it. They are in full sight. Ասում եմ նույնիսկ ձևական կողմը ռուսները չեն պահում, նույնիսկ ձևական կողմը չեն պահում, իրանք երկուսն էլ լրիվ բաց իրար հետ են։ What an extraordinary contrast with protesters in Moscow, who only have to hold up a blank sheet of paper anywhere near a Russian police officer. Ասում եմ կոնտրաստի մեջ է, ասում եմ երբ որ հանկարծ մեկը նույնիսկ դատարկ, պաստառով Ռուսաստանում կանգնի, or soldier to be bundled off, but no, blocking a lifeline, pretending to be a protester is perfectly all right as long as it's in the Lachin. Ասում եմ միանգամից կկալանավոր են կձերբակալեն, ասում եմ դե իհարկե եթե դա չի վերաբերվում Լաչինի միջանցքին, ասում եմ դեռ օքեյ է, դեռ ամեն ինչ կարող անեն, էլի, բայց նույն բանը նույնիսկ դատարկ պաստառով, Ռուսաստանում չեն կարող կանգնել, բայց եթե դա Լաչինի միջանցքին է վերաբերվում, խնդիր չկա, կարող են անել։ Corridor. So the Azeri government have orchestrated the whole of this, with the Russian peacekeepers supposedly turning a blind eye. Պարզ եզրակացություն տվեց, որ Ադրբեջանի կառավարությունն նախաձեռնել սա ռուսների համաձայնությամբ, ռուսների թողտվությամբ, blind eyes, յանը չեն տեսնում իրանք։ Only Russian and Azeri vehicles are allowed to pass through the Lachin corridor. Մենակ ադրբեջանական եւ ռուսական մեքենաներն է թույլ տված անցնել այդ միջանցքով։ Եթե փակա էլի։ Եթե փակա, ինչի է, ուրեմն նշանակում է դա հանկետ կապ չունի, դա թատապես ոչ մի բան հետ կապ չունի, դա պետք է ուղղակի սնունդ չգնա Արցախ։ Ռուսական մեքենաները հանգիստ գնում գալիս են։ Ադրբեջանականը նույնպես։ Այսինքն միջանցքը փակ չի, փակա հայերի համար։ As a result of this action, Mr. Holobane, 120,000 Armenian residents in Nagorno-Karabakh, including children, elderly people, disabled people, are effectively under siege. The Որպես արդյունք 120,000 մեծ փոքր մնացել են բլոկադայի։ blockade and isolation of thousands of people has created a dire humanitarian situation and an existential threat for the Armenians of Nagorno-Karabakh. Եվ նրանց համար էքզիստենցիալ վտանգ կա ապրելու արդյունքում։ Այս ամեն ինչի արդյունքում էքզիստենցիալ վտանգ կա մարդկանց համար Արցախում ապրելու։ The humanitarian crisis there is worsening with each passing day. Amid brutal winter conditions, the people of Nagorno-Karabakh are deprived of vital supplies of medicine, food and fuel from the outside world. Եվ ասում եմ արդյունքում շատ վատավիճակը, որովհետև աչքեր սահմանափակված է, հնարավոր չի դեղորայքի, սնունդի եւ այլ կարևոր բաղադրիչների մուտքը Արցախ։ The provision of healthcare and social services has been obstructed, causing life-threatening situations and human suffering. The shortage of food and other essential goods is becoming increasingly noticeable as every day more than 400 tons of supplies remains undelivered. Եվ ասում եմ օդը ավելի վատ է վիճակը դառնում ապրանքների հետ եւ օրական 400 տոննա ապրանք մնում է չմատակարարված։ Օրական 400 տոննա չի մատակարարվում ռեգիոն եւ գնալով վիճակն ավելի է կատաստրոֆիկ դառնում։ And the danger of malnutrition is becoming more palpable, and 41 nurseries and 20 schools have already had to close, thousands of children deprived of their right to education. Of course, Եվ արդյունքում ասում եմ 20 դպրոց փակվել է եւ քրթական process-ն է կանգնել։ Firstly, for giving way, but secondly, for securing this important debate. Given the unfolding humanitarian crisis due to the closure of the Lachin corridor, does he share the belief that a UN-ROSCE fact-finding mission should be established to assess the humanitarian situation on the ground? Հարցնանել որ ՄԱԿ-ի մասնագետները ինչ որ գնահատական տվել են ուսումնասիրել են այնտեղ հումանիտարիան վիճակը մարդկանց վիճակը ինչ է completely agree. And if
the Azeris are so intent on putting up this facade that this is a genuine environmental protest. Հա, լրիվ համաձայն եմ, հարցը լրիվ չասեցի երկար էր, որ եթե սա բնապահպանական խնդիր է, ինչպես են գնահատում դա ՄԱԿ-ի բաները, հա, անդամները ինքն ասեց շանակությունը, լսենք պատասխանը կներեք. And nothing is amiss, then why would they not want to allow independent UN-backed or whoever investigators into? Առաջարկություն է եղել ՄԱԿ-ի մասնագետները, հա, ուղարկել այնտեղ, որպեսզի այդ ինչ որ բնապահպանական խնդիրները դառնան, ասում եմ, եթե դա էր խնդիրը, դա էր իրոք պատճառը, առաջարկություն եղել է ՄԱԿ-ի կողմից, բայց դա մերժվել է, ասում եմ, դա ընդհանրապես ֆասադն է այս ամեն ինչի։ Այսինքն ՄԱԿ-ի կողմից առաջարկություն է եղել, եթե հումանիտար խնդիր կա, բնապահպանական, ՄԱԿ-ի մասնագետները կգնան, հա, բայց դա ազգային կողմից մերժվել է։ Ascertain that. They don't, they won't. That's the problem. I will, of course. I thank him for giving way, but also for his campaigning over the years on this important issue. Could I ask? He mentions the United Nations, but might there not also be a role for the OSCE, or indeed for the European Union in this context? But it does need urgent international action, even though we're obviously focused on Ukraine. We should not be ignoring this struggle. Ասում եմ, որ անպայման ստեղ պետք է միջազգային միջամտություն լինի, ասում եմ նույնիսկ եթե ամբողջ հա այդ բոլորի ուշադրությունը Ուկրաինայի վրա է, մենք իրավունք չունենք այս խնդրի վրա ոնց որ աչք փակել, իրեն դարձնել երկրորդական. The right honourable gentleman is absolutely right, and I completely support all of his suggestions, and in fact they have been taken up by a declaration in the European Parliament, which I will come. Ասում բացարձակ ճշմարտություն եք ասել, բացարձակ ճշմարտություն եք ասում, եւ այս մասին քննարկում են եղել Եվրոպարլամենտում. Come on to, and of course I welcome the comments from a fellow officer of the Armenian All Party Group, who's also been a long-term campaigner in their interests. So, moreover, Mr. Holloway, this blockade deprives the people of Nagorno-Karabakh of their right to free movement. At least 1,100 civilians. Ասում այս բլոկադան նաեւ արգելել է մարդկանց տեղաշարժը. Have been stranded along the blocked highway for the past weeks, unable to return to their homes. Children have been separated from their families. 270 children had to find temporary shelter across Armenia, whilst their parents and relatives remain in Nagorno-Karabakh. Ասում եմ, որ 11,000 հոգի մնացել է դրսում, չի կարող վերադառնալ, 270 երեխա իրենց պաշտպանություն են գտել Արցախից դուրս Հայաստանում. Ես չեն կարողանում վերադառնալ Հայաստան, վերադառնալ Արցախ. And this all at the coldest time of year, quite deliberately. So what did they do? Ասում եմ, այս ցուրտ, ասում եմ, ամենացուրտ ժամանակը, ասում եմ, ինչ են անում իրենք. There is cut the gas pipeline on several occasions. Ասում եմ, ու այս ամենացուրտ ժամանակ ազերիները մի քանի անգամ կտրել են գազը. Ես ինձ կներեք, ես ամեն ինչ չեմ հասցնում այս արանքներում, հա, որտեղ ինքան խիտ է ինֆորմացիա, ես էլ պրոֆեսիոնալ թարգմանիչ չեմ կներել։ Ես աշխատում եմ հիմնական իմաստը տալ, եթե անգլերեն լավ իմացող կա, անպայման թող նայ տեսանյութը, ինքը շատ հետաքրքիր է, բայց տեսեք ինչ մանրամասները գիտեն։ Ինչ մանրամասն, ինչքան է դուրս, ինչքան է ներս, հա, քանի անգամ են գազը կտրել։ Մեզ թվում է, մեր մասին ողքածող չկա, մենք ոչ մեկի պետք չենք։ Ամեն ինչ գիտեն, եթե հաստեցիք նկատել։ On January the 10th, the sole high voltage power line from Armenia was damaged, and they weren't allowed to go in and fix it. Նույնիսկ գիտեն, որ հունվարի 10-ին վնասվել է եւ հայերին չեն թողել այդ գազատարը վերանորոգել։ Հա, ասկեն վնասվել է, նույնիսկ օրերով են ասում։ Հունվարի 10 վնասվել է եւ հայրը պատրաստականություն են հայտնել գնալ, հա, կարգի բերել գազատարը, բայց չեն թողել հայերին։ The Azeris. On January the 12th, the internet access was damaged. Հունվարի 12-ին ինտերնետն են անջատել։ This is incremental, trying to starve out and terrorize out the population. Ասում եմ, այս ամեն ինչը հետևողականորեն ուզում են անեն, որպեսզի բնակչությանը դուրս անեն տարածաշրջանից. Completely deliberate and calculated intimidation. Ասում եմ, սա լրիվ հաշվարկած ահաբեկչություն է.
Only the Azeri and the Russians continue to refer to the militants blocking the Lachin corridor as independent environmentalists. Ասում եմ, միայն աշխարհում միայն ազերիներն ու ռուսներն են այդ ճանապարհը փակածներին կոչում բնապահպաններ։ But according to Freedom Houses, the international organization authoritative global freedom scores, Azerbaijan comes 9th out of 100 nations for its restrictions and oppression on the population, on a par. Ասում եմ, Freedom House-ի զեկույցով 100 երկրների մեջ Ադրբեջանը 9-րդն է բնակչության նկատմամբ սահմանափակումների։ With China, Belarus and Crimea. Ասում եմ, նա զիջում է այնտեղ, հա, վերևում Չինաստանին, Բելարուսին եւ չգիտեմ ինչ ղրիմ ասեց։ No Azeri civilian is allowed to enter the region normally without the official government permit. So the demonstrators Ասում եմ, ոչ մի ադրբեջանցի առանց պետության, հա, դաբրոյի permission չի կարող ոչ մի գործողություն անել։ can only be there with the permission of the Azeri government. Ասում եմ, այսինքն այդ մարդիկ այնտեղ կարող են լինել միայն ադրբեջանական կառավարության թույլտվությամբ։ The Azeri authorities are contradicting themselves by claiming there is no blockade, yet arguing that it will Ասում եմ, Ադրբեջանի ղեկավարությունը հակասում է իրան եւ ասում է, այնտեղ բլոկադա չկա։ be lifted only if their demands are met. Մի կողմից էլ ասում եմ, մենք կբացենք, երբ որ իրան կատարեն մեր պահանջները։ Համասում բլոկադա չկա, համասում են կբացենք, երբ որ իրան կատարեն մեր պահանջները։ Nagorno-Karabakh has offered for UN environmental agencies to have full access to the mining activity, to show that it's carrying on quite normally, although it doesn't justify a blockade of a lifeline, even if it weren't, but Azerbaijan has refused to engage. So Ասում եմ, առաջարկվել է, որ միջազգային ստուգողներ մտեն բնապահպաններ իրավիճակը ստուգելու համար, բայց Ադրբեջանը մերժել է առաջ։ 43 days on, Mr. Holloway, it is clear that this blockade is deliberately fabricated and controlled by the Azerbaijan government. Եվ ասում եմ, ամբողջ փաստերի արդյունքում լրիվ պարզ է, որ այս ամեն ինչը պլանավորված է Ադրբեջանի կառավարության կողմից։ It is part of an ongoing campaign to intimidate the 120,000 Armenian population, to starve them out, freeze them out, drive them into poverty and Ես ամեն ինչ ուղղված է, որ 120,000 բնակչությանը ահաբեկել, հա, սոված պահել, սոված քարծի հասցնել, մի խոսքով գունակ ստիպած նքեն տարածքները։ sickness as part of the Azeris' disgraceful ethnic cleansing campaign, whilst the rest of the world looks on and all eyes are of course on Ukraine. Ասում եմ, մտածելով, որ կարող է բոլոր ուշադրությունը Ուկրաինայի վրա է եւ հա ինքը կարողանա էթնիկական զտումներ կազմակերպի Արցախում։ Տեսեք, ինչ բառեր են օգտագործում, էթնիկական զտումներ, Եղոսկով այն ինչ որ մեր պետք է, ինչ որ մենք չենք բարձրաձայնում, ինչ որ մենք չենք շահարկում կոպիտ ասած ադրբեջանցիներին ուղակի, հա, հագա ուղարկելու համար Ալիևի գլխավորությամբ, մարդիկ գիտեն իրենք են օգտագործում այդ փոխարեն այդ տերմինները։ Now, modern treaty-based international humanitarian law prohibits deliberate starvation and impediment of humanitarian relief, regardless of conflict classification. Եվ միջազգային օրենքով ասում է այդ կարգի բաները, էթնիկական զտումները, կարգի ակցիաները արգելված է։ And Azerbaijan is in gross violation of just those basic international norms. Եվ Ադրբեջանը այդ բոլոր հիմնական սկզբունքները խախտում է։ The UN report on the Yugoslav war defines ethnic cleansing as rendering an area ethnically homogeneous by using force or intimidation to remove persons of given groups from the area. Ասում նույն բանը Յուգոսլավիայում էր, երբ որ ահաբեկչությունով իրանք մաքրում էին տարածքները։ Արդյունքում էլ հիշում եք ինչ եղավ։ Constitutes a crime against humanity and meets the criteria under the Genocide Convention, including creating unbearable conditions for a group singled out in this case due to its ethnicity and aiming to inflict harm and Եվ ասում է ցանկացած այս կարգի արած, որը անհամատեղելի է կյանքի համար, բնորոշում է որպես գենոցիդ։ achieve displacement from their homeland. These actions include subjecting the entire population to psychological terror, cutting essential supplies, gas, electricity, internet, prohibiting free movement of people, goods, medical supplies, gradually starving the population. All of these criteria apply in this case. Ինքը շեշտեց մի ամբողջ շարք, որը ասում է հոգեբանական տերոր, ահաբեկչություն, սահմանափակում, ուտելիքի եւ այլն, ասում է
ասես մի ամբողջ շարք ստեղծեց, որոնք սա բան են անում, կլասիֆիկացիա են անում որպես գենոցիդ, եւ ասում այս ամեն ինչը ալվում է հենց հիմա Արցախում։ Ես ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել նաև, որ նման մի հատ հոդված էր գրել նախկին նախագահ Արմեն Սարգսյանը, որը տպվել էր New York Times-ում։ Այս բոլոր հանգամանքները, որը համընկնում է, որը միջազգային բոլոր նորմերի խախտում է, ձևակերպում է որպես գենոցիդ, հիմա գենոցիդ եւ էթնիզм, հիմա կատարվում է Արցախում։ Նույն բանը հիմա ասվում է բրիտանական պարլամենտում։ Ռուսաստանում ինչ է ասում։ Դա խնդիր չկա, ճանապարհը բաց է։ Ռուսներն էլ բան են անում են Ռուբեն Վարդանյանի պնդման, ռուսերը որ ճանապարհը բաց բային, հումանիտար օգնություն են բերում Արցախի, Կարմիր խաչի հետ։ They are attempting genocide, if not ethnic cleansing. Ասում է Ադրբեջանը հիմա կազմակերպում է գենոցիդ, եթե ոչ էթնիկական զտում, որը իրենց համար նույն կարգի հանցագործություն է։ Azerbaijan has a state policy of hatred towards Armenians. Ադրբեջանը քաղաքականություն, պետական ատելության քաղաքականություն ունի հայերի նկատմամբ։ The UN Committee on Elimination of Racial Discrimination singled out Azerbaijan in August 2022 for its discriminatory policies against Armenians. The blockade is a deliberate attack. It's an inhumane tactic exercised by Azeri state under various leadership. Ինչ որ 22 թվականի օգոստոսին նույնիսկ զեկույց հրապարակվի այդ մասին Ադրբեջանի նկատմամբ։ And as Azerbaijan has formed, the current blockade is the second one in the history of Nagorno-Karabakh. The first siege was carried out in 1991-1992. Armenia is in a quite parlous position. It is weakened greatly by the last war inflicted on it by Հայաստանի վիճակը ասում է շատ ծանր է, ինքը թուլացել է երկրորդ պատերազմից հետո։ Azerbaijan. It's facing the military force of the Azeris, backed by their cousins in Turkey. Նա ասում է ստիպված է գործ ունենալ ադրբեջանական զինուժի հետ, հետևում կանգնած է անշուշտ Թուրքիան։ Այն որ ասում եք, Անգլիան Թուրքիայի կողմը, Թուրքերի հետ ընկերություն անում, բան, այդ սովետական քարոզությունը խնդրում եմ մի կրկնեք այդ գոնե լսողներ, այս լսեք ու դադարեք այդ սովետական քարոզությունը։ Խնդրում եմ հարգեք ինքներդ ձեզ։ Եթե լսում եք մի բան հանրայինով, ռուսական ալիքներով մի կրկնեք, դա օպոզիտն է, դա իրականությունը լրիվ հակառակն է։ Աշխարհում 3 երկիր կա, որ պարբերաբար եղել է Հայաստանի կողքին։ Դա Ֆրանսիան է, Ամերիկան եւ Բրիտանիան։ Բրիտանիան էր 18-20 թվականներին պահում Հայաստանը, կռվում Հայաստանի հետ միասին թուրքերի մնացածի դեմ։ Ազատագրում եւ տալիս տարածքները Հայաստան։ Ահա, խնդրեմ, հիմա էլ այդ ճակերտավոր թշնամի բրիտանական պարլամենտում դες ինչեր եք լսում հենց մեր մասին ու ինչ գնահատականներ են տալի։ Այս գնահատականները նույնիսկ հայկական պարլամենտում չեն ընչում, աշկելված է զբաղեր ասել։ Աշկելված է ուղղակի։ Դե ռուսների կողմից բնականաբար։ With sophisticated kit from Israel. Եվ ասես տո էլի շեշտեց Թուրքիան օգնում Ադրբեջանին եւ Իսրայելը իր զենքերով։ They have a Russian military base on Armenian soil. They daren't offend the Russians because they need the Russians to be peacekeepers. That clearly isn't happening. They are Ասում եմ հայկական բանը ռուսական զորախումբ կա Հայաստանում, հայերը չեն ուզում նեղացնել ռուսներին, մտածելով որ դրանք հավապահ առաքելություն կիրականացնեն, բայց փաստացի նրանք չեն անում դա։ Բայց փաստացի Արցախում եւ Հայաստանում դա չեն տեսնում։ Իմ երոց նորից եմ հիշեցնում, խնդրում եմ անպայման տարածեք սա շատ կարևոր զեկույց է։ Վերջը ավելի հետաքրքիր է։ Ես ուղղակի արցախցիներին ուզում եմ ուշադրությունը հրավիրել մի բանի վրա։ Ժողովուրդ ջան, ձեր համար ի՞նչն է կարևոր։ Ճանապարհը բացվի, թե դուք ամեն ձևով պահեք ձեր կողքը ռուսներին այնտեղ։ Ո՞րն է կարևոր։ Գիտեք ինչքան մարդ է ինձ գրել, որ խնդրում ենք Ռուբեն Վարդանյանին բան մի ասեք, ինքը պահում է, որ Արցախը չտան թուրքերին։ Լավ։ Արդյոք սա նշանակում է, որ ինչ որ մեկը Արցախում, Արցախը տալիս է թուրքերին, Ռուբեն Վարդանյանն եկա որ փրկի։ Այդ մեկը, եթե պետք է տալ, դա Արայք Հարությունյանն էր։
Եթե Արայիկ Հարությունյանը ուզում էր տալ Արցախը թուրքերին, Ռուբեն Վարդանյանն եկավ փրկեց, այդ դեպքում Արայիկ Հարությունյանը չի այա տեղում։ Այն չի այա տեղում, եթե ինքը պետք է տար թուրքերին, Ռուբեն Վարդանյանն եկավ փրկեց։ Այդ ինչ չէր կարող անել Արայիկը, որ Ռուբենը կարողանում է անի։ Ով ասել, որ հենց Արցախն էլ բան է, չգիտեմ։ Քարկտիկա վերցեցին, տվեցին թուրքերին, վերցեցին, տվեցին սրան կամ տվեցին նրան, հա։ Այս ժողովրդին ինչ եք sense մոլորեցնում, չեք խափում։ Եթե ես նույնը ասում, եթե Արայիկ Հարությունյանը թուրքերին էր տալի, Արայիկ եկավ ներողություն Ռուբեն Վարդանյանն եկավ փրկելու, Արայիկի վիզան չի օրորած չի։ Հա, ձեր հիմնական թշնամին է, չէ՞ ուրեմն փաստորեն, որից Ռուբեն Վարդանյանը ձեզ փրկեց։ Հա, թե չէ ով կար Արցախը, ներսից տար։ Ով էր։ Ասեք, եթե Ռուբեն Վարդանյանը փրկում է, որ Արցախը թուրքերին չտան։ Ով էր այդ որ պետք է թուրքերին տար։ Մտածել եք սրա մասին։ Չկա տես մարդ, ու չի էլ կարա լինի։ Անենց որ հարցը Արցախը թուրքերին տալու չտալու մեջ չի։ Ռուբեն Վարդանյանը մի հատ խնդիր է լուծում։ Պոկել ամեն գնով Հայաստանից, թշնամացնել հնարավոր բոլոր ձևերը, որ արդեն process-ի մեջ է, եւ մտցնել Ռուսաստանի կազմի մեջ։ Եկել էր Հայաստանն էլ ուզում մտցնել, տեսավ չի կարողանում, դե Հայաստանի քաղաքական դաշտում ինքը ոչ մեկն է։ Բայց կարողացավ տեղավորվել Արցախում։ Հա, դե Արցախում ռուսերեն ավելի շատ են սիրում, քան Հայաստանում, էլի։ Սա է խնդիրը։ Երեկվա այդ Լոնդոնի թղթակցի հետ, BBC թղթակցի հետ հաղորդումից հետո ես մտածում եմ աշխարհը ընդհանրապես մեզից ձեռք քաշի, ուղղակի ձեռք քաշի, բայց ինչպես տեսնում ենք, բրիտանական պարլամենտը քննարկում է ամեն անցկացնում է մասին։ Between a rock and a hard place. Հա, եւ շատ կարևոր ձևակերպում արեց, որ չի ուզում Հայաստանը ոնց որ ներածնի Ռուսաստանին, դրանով իրան դնելով քարի եւ երկաթի արանքա, ոնց որ անելանելի վիճակի մեջ է ինքը իրան դրել։ Շատ լավ հասկանում եմ։ Շատ լավ հասկանում, մեզանից լավ են հասկանում մեր վիճակը, մեզանից լավ են տենում են ինչա կատարվում, մեզանից լավ են ճիշտ գնահատում իր վիճակը։ Հա, ասում եմ, հայերն էլ հույսներ դրել են Ռուսաստանի վրա, որ խաղապահի ֆունկցիա կատարի, բայց ռուսերը փաստացի չեն անում։ Իրանք էլ հայտնվել են ասում եմ քարի եւ մետաղի արանքը։ Մենք ասում ենք երկու քարի արանքը, իրանք քարի մետաղ են ասում։ So, Mr. Holloway, why does this all matter? Ասում ես ինչու է ամեն ինչ այսքան կարևոր։ Well, I think it has big implications, but apart from being a moral issue that we need to take an interest in. Նախ ասում ես բարոյական խնդիր է, որ մենք պետք է անպայման առնչվենք սրա հետ։ It has big implications for the geopolitics of this important but unstable region, with Turkey, Russia, and Iran to the south all flexing their muscles with near-imperial territorial ambitions. Սա նաև ասում եմ գեոպոլիտիկ նշանակություն ունի, որտեղ տարածաշրջանում Ռուսաստանն, Իրանը եւ Թուրքիան որ երեքն էլ, ասում եմ, իրանց մկաններն են մարզում, իրանց իմպերիալիստական ամբիցիաների համար։ Armenia and Georgia, its neighbor next door, sit in the middle of it. Եւ Հայաստանն ու Վրաստանը ընկել են հենց դրանց մեջտեղում։ Armenia, and I produced a bill to this house to recognize the Armenian genocide. Their people have been persecuted going back more than 100 years. Հիշեց, որ Հայաստան 100 տարի առաջ Հայաստան հայերը ցեղասպանվել են թուրքերի ձեռքով։ I think the West has a duty to step in and play at least honest broker, but preferably peacekeeper. Ասում եմ, կարծում եմ, որ հենց դրա համար արևմուտքը պարտականություն ունի հայերի նկատմամբ, որպես միջնորդ խաղապահ անձկալու եւ իր գարանտ կանգնելու համար հայերի։ And security guarantor in the absence of Russia doing anything of the sort. Ասում եմ, որովհետեւ փաստացի Ռուսաստանը դա չի անում։ In December of 2022, the UN Security Council issued a statement calling on Azerbaijan to unblock the Lachin corridor. Սեպտեմբերի 22 թվականի, ասում եմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում է ընդունել, կոչանելով Ադրբեջանին բացել ճանապարհը։ But it was derailed by the Russians. Եվ ասում եմ, դա հանրություն, ոչ թե սեպտեմբեր-դեկտեմբերին, եւ դա ասում եմ կանխվեց ռուսների ձեռքով, այսինքն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում էր ընդունել
Ադրբեջանի նկատմամբ պարտադրանք, որը կանխվել է ռուսների ձեռքով։ Արցախում լսում են մեզ, լսեք։ So what can or should we in the United Kingdom do? Ասում են, ինչ կարող ենք եւ պետք ենք անել մենք բրիտանացիները, միացյալ թագավորության ներկայացուցիչները։ So far, the minister, who I gather cannot be here today, but I'm delighted that his colleague from the Foreign Office will be responding to this debate. Ասում եմ, ափսոսում եմ, որ մեր արտաքին գործերի նախարարը ստեղ չի, բայց իր տեղակալը ստեղ է, հուսով եմ լսում ենք մեզ։ But the minister for the FCDO representing Aldershot said that blocking the Lachin corridor and disrupting gas supplies in the winter risks severe humanitarian consequences, and he Ասում եմ, ծմերով Միջանցքի շրջափակումը եւ գազի անջատումը հումանիտար կատաստրոֆայի հիմքեր է։ called on the Armenians and Azerbaijanis to respect their ceasefire commitments and negotiate a lasting peace settlement. Ասում եմ, որ հակասում է այդ զինադադարի օրենքներին, համաձայնության ինչ որ միակ իրենք շուրջ եկել են համաձայնության։ More recently, Lord Ahmed of Wimbledon, the Lords, has responded to a question from the noble Lord Alton on the subject, when he said the UK government continues to monitor the situation in Nagorno-Karabakh and on the Armenian-Azerbaijan border, and the UK government has repeatedly urged the Armenian and Azerbaijani governments to thoroughly investigate all allegations of war crimes and other atrocities in recent years. It's essential all allegations of mistreatment, abuse and summary killings are urgently fully invested by the appropriate authorities. Well, that is all very well. Ասում եմ, հարց է եղել, ինչ որ մեկի կողմից, ինչ անում բրիտանական կառավարությունը, ասում եմ, առայժմ կոչել է եղել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին, որ ինչ որ investigation, այդ քննություններ անցկացնեն ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Ասում եմ, հա, այդ ամեն ինչը ոնց որ նորմալ է, բայց But it has achieved nothing. Բայց դա ոչինչ բանի չի բերել։ The ceasefire breaches, the attempts at genocide, the aggression have all been pretty one-sided, Mr. Holland. Ասում եմ, զինադադարի խախտումը, ցեղասպանության պլանավորումը, այդ ամեն բոլոր տեսակի խախտումները միակողմանի են եղել։ And just telling the two parties involved to be nice to each other, as I fear is too often the case from the FCDO, has achieved nothing. Եվ ասում եմ, այդ պարագայում երկու կողմերին կոչ անելը ոչ մի բանի չի բերել, չի բերելու։ Տեսեք, մենք միշտ ասել ենք, չէ, որ դες մի բան ենք լսում, մենք խելագարվում ենք, էլի երկու կողմին կոչ են անում։ Այս մասին իրանք գիտեն, իրանք հասկանում են, բայց այդ ու իրանք այդ մասին խոսում են, որ այս բանը դիպլոմատիկ հաստատությունները ոչ մի բանի չի բերել ու չի բերելու, որովհետև այդ ամենը միակողմանի է խախտվում։ Տեսնենք հիմա խոստովանում են մարդիկ։ Իրանց կառավարությունից դժգոհ են, այդ հայտարարություններից դժգոհ են։ Մարդիկ իրավունք ունեն այդ կարծիքներն ասելու։ Իրանք կարող ասեն այդ որոշումների վրա։ Սա է դեմոկրատիա, սա է երկիրը։ I recognise the good work that the UK has done in providing some humanitarian aid in the past, as well as financing the mine clearance of mines that were laid in previous civil wars. Ասում եմ, ես գիտեմ, որ Անգլիան, Բրիտանիան օգնել է Հայաստանին եւ Ադրբեջանին, որ մինապատ տարածքները մաքրեն։ Ես դա մասին գիտեմ։ But the EU Parliament, to give it its due, last week passed a resolution calling on the Azerbaijanis immediately to open the Lachin corridor and continue to refrain from blocking transport, energy ties and communications between Armenia and Nagorno-Karabakh. It accused Azerbaijan of violating international obligations according to the tripartite ceasefire, and it underlined the need for comprehensive peace agreement which must guarantee the rights and security of Nagorno-Karabakh Armenian population and calls for a fact-finding mission which we Ինքան արագա խոսում ու շատ ասում, ես չեմ հասցնում այդ ամեն ինչը մտապահել։ Ուրեմն ասում եմ, ճիշտ է այդ բաները արել, բայց ուղիղ պետք է մեղադրանք հնչի Ադրբեջանին իր այդ պայմանագիրը համաձայնությունը խախտելու համար, հա, միջանցքը փակելու համար, հումանիտար կրիզիս ստեղծելու համար եւ այլն եւ այլն։ Ասում եմ, այլ երկկողմանի կոչերը չեն աշխատում։ Ասում եմ, այն ինչ որ դուք փողը տվել եք, լավ է, բայց դա քիչ է։ Այդ մինապատ տարածքները մաքրելու համար, դա քիչ է։ Ուղիղ պետք է մեղադրանք հնչի կոնկրետ SSS բաների համար։ Certainly would support. The French Senate have also said some quite punchy things, and American senators have as well.
Ասում եմ ֆրանսիական սենատն էլ է շատ punchy things, ոնց որ ապտակող բաներ է ասել Ադրբեջանին, հա, որոշումներ ընդունել, հայտարարություններ եւ ամերիկյան սենատը նույնպես։ Ես ասում չէ, երեք բարեկամ ունենք։ Իրանը ես էլ դեռ չեմ անդրադառնում։ And yet, I'm afraid all we have done is to say they need to be nice to each other effectively. Իսկ ասում եմ մենք ինչ ենք արել։ Ես ասում եմ Ադրբեջանը, Ֆրանսիան ապտակող ինչ որ որոշում ընդունել, նույնը ամերիկան ասում մենք ինչ ենք արել։ Մենք հենց ասում ենք be nice to each other, ասում ենք ենք լավ եղեք իրար հետ, հա, ինչ որ համաձայնության եկեք եւ այլն եւ այլն։ Քաղաքական գործի չհասկանում, որ դա սխալ է, դա չի կարող լինի։ So in conclusion, Եզակացություն. the government really needs to come off the fence. There is a clear perpetrator who is abusing the human rights of the population of Nagorno-Karabakh. Ասում եմ կառավարությունը պետք է դուրս գա այդ վիճակից, հա, այդ ֆալակույտի հետևից, դե ասում եմ այնտեղ կա մեկ հանցագործ, parse clear, parse հանցագործ կա, այնտեղ, որը ամեն ինչը անում է։ Who has continually intimidated the peace-loving people of Armenia who just want to live. Որը շարունակաբար ահաբեկում է խաղաղասեր հայ ժողովրդին։ Դուք այս ձևակերպումներ եք լսել։ Ասում եմ, պարզ պետք է ասի, որոնց մի հատ հանցագործ կա, ասում եմ, բրիտանական կառավարությունը պետք է պարզ հայտարարի, որ մի հատ հանցագործ կա, որը շարունակաբար ահաբեկում է խաղաղասեր հայ ժողովրդին։ Live safely and in peace. Որը իրավունք ունի ապրելու խաղաղ եւ ապահով։ We need to be more forceful and proactive and to come down on the right side. Ասում ենք պետք է լինենք ճիշտ ու գանք ճիշտ բանը right side, ճիշտ կողմնորոշվենք։ So I urge finally the government to use its leverage to facilitate the immediate opening of the Lachin corridor. Եվ ես կոչ եմ անում օգտագործել իր հնարավորությունը, որ անմիջապես բացել Բերձորի միջանցքը։ To sanction those members of the Azerbaijan elite responsible for the humanitarian crisis, to deter Azeris committing further atrocities with impunity in the future. Ամենակարևորը կիրառել սանկցիաներ բոլոր կազմակերպիչների նկատմամբ, ովքեր մասնակից են այս տերորիստական գործողություններին։ To send immediate humanitarian aid to the people of Nagorno-Karabakh. Եվ անպայման ուղարկել հումանիտար օգնություն անմիջապես Արցախ։ Demand from Russian forces to stop blocking access of international aid agencies. Պահանջել ռուսներից բացել ճանապարհը եւ թողել, որ հումանիտար օգնությունը հասնի տեղ։ Support the right to self-determination of the people of Nagorno-Karabakh to save them from ethnic cleansing. Join with what the EU Parliament and other allies have said and threatening sanctions. Agree to be Կոչ անել, որ Եվրոպարլամենտը միանա այդ սանկցիաներին։ Part of a UN or OSCE or European fact-finding mission. This cannot go on. Every day that this Բյուջետարումների մի մեծ պլան ասեց, որ պետք է իրականացվի, ասում եմ, սենց շարունակել չի կարող։ Սենց շարունակվել չի կարող։ Հիմա ասում եմ, ամեն օր allowed to continue, more innocent children, families, and Armenian people in Nagorno-Karabakh will lose their lives, their jobs, their livelihoods, all because a blatant breach of a ceasefire as part of a blatant campaign of intimidation waged against the Armenian people by Azerbaijan. Շատ չի կարող այլևս այսպես շարունակել, որովհետև 120,000 մարդ Արցախում տուժում է այս ամեն ինչից, կորցնում աշխատանքներ, lifestyle, ապրելակերպ, խոսքով այս ահաբեկչությունը պետք է կանգնեցվի։ We need to call it out for what it is, and the government needs to do that now. Եվ հիմա պետք է բան անի։ Հիմա պետք է կառավարությունը անի դա։ Հիմա լսենք շարունակությունը։ The question is that this House has considered closure of the Lachin corridor and the humanitarian situation in Nagorno-Karabakh. The debate can last until 4 o'clock. There are
8 members seeking to contribute. I want to get everybody in. Եվ ասում են, այս ամենը մեր դեպատները պետք է շարունակվի մինչև կարող է շարունակվի մինչև ժամը 4-ին, մինչև ասեմ միայն 3 ժամ, այստեղ ժամը ցույց է տալի, որ 3 ժամ նրանք քննարկել են։ Ես այստեղ մի զեկույց լսեցի, ուզում անպայման ձեզ հետ կիսվեմ, դուք լսեք, ինչքան հնարավոր է ես կթարգմանեմ անշուշտ, որը շատ կարևոր եմ համարում։ Mr. Oliver, it's an honour to serve under your chairmanship today. And I'd like to thank my honourable friend And Shoreham for bringing this incredible. Եղան էլի զեկուցողներ, ամեն մեկին 4 րոպե էր տրված, ես պետք է ասեմ, որ նայել եմ մոտ ժամ ու կես է, այս 3 ժամից, ամեն մեկը իր տեսակետով ուղղակի ցեխ էր լցնում Ադրբեջանի, եւ մեղադրում էր իր կառավարությանը, ոնց որ пассив կեսվածքի մեջ ու այն բացահայտումները, այն որակումները, պատմական էքսկուրսը, ոնց է եղել, երբ է եղել Ստալինից սկսած, ով երբ են արել, երբ են միացրել, ոնց են միացրել, ինչքան տոկոս էր հայկական բնակչությունը, հարազատներս իրենք մեր պատմության մասին ավելի քաջատեղյակ են ու մասնագիտական տեղեկություններ, քան մենք։ Ես կոչ եմ անում նորից, ես անպայման այս link կդնեմ description բաժնում, որ անգլիախոսները կարողանան օրիգինալը նայել, ժամուկես 3 ժամն էլ եթե ուզում են կարող են նայել, հսկայական քանակի ինֆորմացիա կա, ուղղակի պատկերացնելու համար ինչ են խոսում մեր մասին, ինչ գիտեն մեր մասին եւ ամենակարևորը, ոնց են պատկերացնում հարցի լուծումը եւ մենք ում կարող ենք դիմել, մենք Հայաստանը մենակ Ռուբեն Վարդանյանը չի որ ասի, մեզ ոչ մի բան պետք չի, ռուսները մեր համար ամեն ինչ անում են, Կարմիր խաչի հետ ռուսները, ամեն ինչ ռուսներն անում, որոնք ճանապարհը փակել են։ Դա այդ հայտարարությունը ես հիմա չեմ ուզում անդրադառնալ, ես երեք անդրադարձել եմ, բայց լսենք այս մեր զեկուցողին հոյակապ զեկույց է հիմա։ Incredibly important debate here. I recently met with the Armenian ambassador, Veresyan Nersesyan, and he gave me a snapshot of what is going on there. And ասաց որ Վալժան Ներսյանի հետ Հայաստանի դեսպանի հետ հանդիպել է եւ մի քանի կարևոր ինֆորմացիա տվել։ It is horrific, so I'm fully aware of how at risk and vulnerable Armenia is in the face of Azeri and potentially Russian aggression. Ես գիտեմ, ես պատկերացնում եմ ինչ վատ Հայաստանի վիճակը Ադրբեջանի հետ հակառակման եւ սա վերաբերում է նաեւ ռուսական ագրեսիա։ Բայց սա նաեւ ռուսական ագրեսիա է։ And I'll be updating His Excellency this afternoon on support from this place for Armenia later on. Ասում եմ ես անպայման զեկուցելու եմ նորին գերեզարչությանը, Մեթադուն Չարլզին, որ հենց ստեղից օգնություն լինի Հայաստանին, աջակցություն։ The Soviet Union created the Nagorno-Karabakh autonomous region within Սովետական միությունն է ստեղծել ասում Լեռնային Ղարաբաղը, Ադրբեջանի կազմում։ Azerbaijan in 1924, when over 94% of the region's population was Armenian. Եվ 94%-ը տարածաշրջանի եղել են հայեր։ Ասում եմ, որ Սովետն է ստեղծել այդ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում 1924 թվականին, երբ 94%-ը տարածքի հայեր են։ If recent events have proved anything, it is that Russia is failing to uphold their role as guarantor. Եվ հիմա ասում եմ, փաստացի Ռուսաստանը չի կարողանում իր պարտականությունները կատարել որպես խաղաղապահ of Armenian security, and we may as well ask why. Ասում եմ, դա հարցը թե ինչու, այլ հարց է։ We have seen since December the 12th that Azerbaijan has moved to block the Lachin corridor. Ասում եմ, մենք տենում ենք, որ 12-ից դեկտեմբերի Ադրբեջանը փակել է Լաչինի միջանցքը։ The sole land route of 6 kilometers long connecting the Nagorno-Karabakh to Armenia. Որ 6 կիլոմետր է կապում է Արցախը Հայաստանի հետ։ As the West failed to prevent the Taliban from retaking Afghanistan, I can imagine Armenian eyes turning to Russia and wondering how they will protect them from further Azeri aggression, as well. Ասում եմ, Աֆղանստանի օրինակը նայելուց հետո պատկերացում հայերը ոնց են կոլորացած աչքերով զարմացած նայում ռուսները ոնց պետքա իրենց
ոնց որ ապահովեն ադրբեջանական ագրեսիայի։ I was wondering if this will be the latest pretext for Russia to enter the sovereign land of others. Ու ասում է սա նաև նախադեպ է մյուս կողմից Ռուսաստանի համար, որ էլի մտնի սուվերեն պետության, այլ սուվերեն պետության տարածք կներեք։ After all, following the 6-week war of 2020, Russia sent in their army to act as peacekeepers. Վեց շաբաթա պատերազմից հետո 2020 թվականի Ռուսաստանը զոր կուղարկեց այնտեղ որպես խաղապահ։ And I'm sure that there's no irony lost on any members here today that these peacekeepers are now overseeing the peace fading. Ասում է ինչքան էլ որ հեգնական հնչի, ասում է այս խաղապահները, ասում է հիմա նայում են, ոնց որ դիտում են, հսկում են միջանցքի փակումը, ասում է իրանց անհաջողությունը։ And the Nagorno-Karabakh is edging dangerously close to yet another conflict. Whilst Russia may not be the actual aggressor here, regional instability presents a great chance for them to advance a plan nakedly 2 decades in the making, which could be the rebuilding the geography of the old Soviet Empire. Ես ակնհայտում Ռուսաստանը նպատակ ունի այս վերադարձնել սովետական միությունը։ Azerbaijan must also consider how the world now watches them and their friends. Եվ ասում է Ադրբեջանը հետաքրքրությամբ նայում է ոնց է աշխարհը նայում իրանց, հետաքրքրում իրանց ընկերներին։ Շատ հետաքրքիր բան ասեց, ոչ թե Ադրբեջանին մենակ, Ադրբեջանը հետաքրքրված է թե իրանց ոնց են նայում եւ իրանց ընկերներին, ենթադրում եմ նկատի ունի Թուրքիային եւ Ռուսաստանին։ The president of Azerbaijan spoke about the Lachin corridor blockade that is causing such humanitarian suffering. He said the action will continue until the demands of Baku are met. Ասում է եւ Ալիևը խոսացել է այս մասին միջանցքի եւ ասում է որ մենք կշարունակենք այնքան ժամանակ մինչեւ մեր պահանջները կկատարվեն։ He said that, and I quote, "Whoever doesn't want to become our citizens can leave." Ասում է ես հիմա եմ ցետում, ասում է բարձ ասում է ով չի ուզում մեր քաղաքացին դառնալ, կարա գնա։ Ու հեգնական հայացք նայեք։ The road is open. The road is open. Ճանապարհը բաց է։ They can go by cars, by the cars of the Russian peacekeepers, by buses. Կարող են գնալ մեքենաներով, կարող են գնալ Ռուսաստանի խաղապահների մեքենաներով։ Գիտա չէ։ Այսինքն Ադրբեջանը վստահ է, որ Ռուսաստանի խաղապահների մեքենաները կտանեն, կհանեն ժողովրդներին այդտեղից։ No one will impede them. Ոչ մեկ իրենց չի կանգնեցնի։ Does this not smack of an Israeli-Palestinian sort of answer? Are we not talking about a Berlin corridor? Ասում է սա Իսրայելի Պալեստինի խոսակցության նման է կամ Բերլինի միջանցքի Something like that. Now to threaten people with միջև ասենք առաջ, ասում եմ, դա նման մի բան, Բերլինի միջանցքը, այդ այն միջանցքն է, երբ որ կիսվեց Բերլինը, կառուցեցին արագ, եւ միջանցք էին տողը, ու հասեց փախավ, ոչ է փակեցին միանգամից։ the Russian convoy is to do something which will prompt a reaction which I'm sure they'll not wish. As we've seen in Afghanistan and elsewhere, weakness is provocative. Եվ ասում ինչպես մենք տեսանք Աֆղանստանում եւ այլ տեղերում թուլությունը պրովոկացիոննի է։ The West must support stabilization here to prevent Russia from becoming the parental figure it seeks to be. Եվ ասում եմ պետք է արևմուտքը հոգ տանի, որ այս բանից թուլությունից օգտվելով Ռուսաստանը իր վրա չվերցնի իբր հայրական պարտականություններ։ We must support nations such as Armenia to maintain their place in the region. Մենք պետք է օգնենք ինչպեսին Հայաստանը, որ իրանք կարողանան լինել տարածաշրջանում։ Or else, step by step, I believe an expanding empire will be upon us all. The Lachin corridor must be opened. People are suffering and dying. Եվ ասում ամեն գնով պետք է միջանցքը բացվի, ժողովուրդը այնտեղ suffering and dying, տառապում են եւ մահանում են։ I'm looking forward to hearing the minister's comments. Thank you. Ասում եմ ես սպասում եմ լսեմ նախարարի կոմենտները։
Եվ ես այստեղ երևի ավարտեմ, ճիշտ ասած ուղիղ ասացնեմ այնքան հոգնած է, որ շատ չեմ հասցնում բարերի արանքում մտնել։ Սա մոտավորապես այն պատկերն էր, այն ինչ որ ես ուզում եմ ներկայացնեի այս հաղորդումից։ Նույնիսկ եմ կրկնում, ցավոք սա այս հաղորդման մասին մենք ոչինչ չենք լսի մեր տեղական մեդիաներով, հա, սա պետք է որ թարգմանաբար գնար հմեկով, հանրային բոլոր պետական հեռուստատեսություններով, հա, բոլոր մեդիաներով, սա պետք է դրոշի նման ծածանվեր, այս ձևակերպումները, այս առաջխաղացումը, առաջարկությունները, այս որակումները, որ ժողովուրդը Հայաստանում չմտածեր ինքը անտեր է։ Ժողովրդին ներարկել են, որ ինքը անտեր է ու ինքը կարա հույսը դնի մենակ իր պարտականությունները չկատարող ռուսների վրա, հասկանում եք, ու ասեն, եթե ռուսը չէ, թուրքն է կողքը։ Մինչդեռ այտենց չի, մեզ 100 տարի այդ ստով են պահել, այդ վախով են պահել։ Մարդուն ուրիշ հնարավոր չի կառավարել։ Ամենաուժեղ ազդեցիկ մեթոդները վախն ու սերն է, հա, ստեղ սերը բնականաբար չի կարող լինի, վախը հստակ աշխատում է, վախը իդեալական է աշխատում, ու մեզ կառավարել են հենց այդ վախով, հա, որ կա չկա ռուսն է, մենք ոչ մեկի պետք չենք, հա, մենք ոչ մեկի չենք հետաքրքրում, դրա համար էլ այս հաղորդումների մասին տեղյակ չի հայ ժողովուրդը, այս մարդկանց հետ հայկական դիվանագիտությունը չի աշխատում, շնորհակալություն գոնե դեսպանին, որ հանդիպումներ ա ունեցել, ես վստահ եմ այս ամենի մեջ իր ձեռք կա, բայց պատկերացնում եք մի ամբողջ ԱԳՆ կա, բայց այս մի հատ դեսպան է սա որ աշխատում։ Հիմա ԱԳՆ-ն այս հայտարարությունները պետք է դրոշակ սարքել, որպես իրան ձեռք բերում։ Հարց, ինչու չի անում։ Եթե ինքը հետաքրքրված է այս ձեռքբերումներով, ինչու սա դրոշակի նման չի ծածանվում։ Շատ տեղին կներ, չասե, տեսեք ինչ գործ են կարել, բայց չկա, որովհետև այս իրանց ֆունկցիաներին հակասում է, իրանց ֆունկցիաները ռուսական շահերը սպասարկելն է, այս ամեն ինչը լրիվ ընդհակառակն է, ստեղ պարզ ասում են Ռուսաստանը ընդեղ է մտել, հայկական իրավունքները վերցնելու համար, որ վերականգնի սովետական միությունը։ Պարզ ասում են, որ ռուսները ադրբեջանցիների հետ համատեղ փակել են ճանապարհը։ Պարզ ասում են, որ մենակ ռուսներն ու ադրբեջանցիներն են դրանց ասում բնապահպան, ու որի անդամները, սա հատուկ ծառայությունների, պետական ծառայությունների աշխատողներն են, ասում են պարզ, որ այս ամեն ինչը կազմակերպել է Ադրբեջանի կառավարությունը։ Ամեն ինչ շատ պարզ ասվում է, որ զինադատարը խախտվում է բացառապես Ադրբեջանի կողմից։ Պարզ ասում են, որ Ադրբեջանը հարձակվել է Լեռնային Ղարաբաղի վրա, օկուպացրել է նրա տարածքի մեծ մասը, գրավելով նաև Շուշին ու Հադրութը, որ դրանք Լեռնային Ղարաբաղի տարածքն է, որը օկուպացրել է Ադրբեջանը։ Պարզ այս ձևակերպումները գանձ են, սրանք ավելի էլ ինչ պետք է լիներ, բայց այս մասին չենք լսի։ Ես դա համար եմ խնդրում, լիքը մարդու մոտ սա կարա հավատ հույս արթնացնի, որ մենք անտեր ինչ-որ մի զանգված չենք, որ շպրտված է, ասենք, անդր Կովկասում, որի ապագան չգիտի եւ այնքան անորոշ է, որ ինքն չգիտի ինչ է ասում։ Ժողովուրդ ջան, այտենց չի։ Այս մարդիկ 20 թվին եկե մի անգամ էս փրկել են։ 100 տարի առաջ եկան մտան ու ուղակի ասում, այս երկրի պրեմիեր մինիստրի տղեն մեր կողմից կռվում էր, զինվոր էր։ Այս երկիրը կանգնացրեց հայ վրացական պատերազմը, սահմանները գծեց, որ մեզ կոտորացնել չլինի։ Այս երկիրն էր օգնում Անդրանիկին ու Նժդեհին փողով, զենքով, որ պահեին Սյունիքը։ Այս երկիրն էր ասում մի կոտորեք էլ մի պատերազմ 19 թվին Անդրանիկին ասում էր հեսա Փարիզում ձեր հարցը քննարկելու որոշվելու է, որ այտենց էլ եղավ Փարիզի վերաժողովով ու մեզ տրվեց ամբողջ արևմտյան Հայաստանը, որ մեզ գարանտոր կանգնեց մեր մյուս բարեկամ երկիր Ամերիկայի Միացյալ Նահանգները Վիտրովիցյանի գլխավորությամբ, որ ինքը վերցրեց մեր խնամակալությունը, տալով մեզ այդ ամեն ինչը իր որոշումով, որ ամբողջ ռուսական ագենտուրան հեգնում չեղարկում է, իբր թե փաստաթուղթ չկա։ Հասկացեք, մենք աշխարհում կանք ու մեր մասին գիտեն ու մենք պետք ենք այդ մարդկանց։ Մենք եւ Վրաստանը պարզ ասես, չէ, որ այս երեք իմպերիաների մեջ Վրաստանն ու Հայաստանը միակն են ու իրանց պետք է ամեն գնով օգնել։ Ամեն գնով։ Ես խնդրում եմ տարածեք, ես իհարկե կուզենայի շատ ավելի լավ
նախ այսքան ուշ չներ իմ համար, ես ավելի թարմ ուղեղով ունեի, ավելի լավ կլիներ գուցե թարգմանությունը, տերմինոլոգիայի բացատրությունը, բայց ես ընդհանուր ներկայացեցի ինչ որ կար։ Ես նորից եմ ասում, ես կդնեմ անպայման լինքը description բաժնում, դուք կարող եք այնտեղ լսել ամբողջ հաղորդումը օրիգինալ։ Բայց հիմնականում սա էր, այս մեսեջներն էր, որ ես անպայման ուզում էի, որ ինչքան էլ ուշ լիներ ժամը, ինչքան էլ որ իդեալական չլիներ այս թարգմանությունը, որ ես ինչ որ ձևով կարողանայի ներկայացնել, որովհետև վստահ եմ լիքը մարդկանց համար սա կարա թթվածնի այն աղբյուրը լիներ, որ ինքը վաղ ավելի լավատես, ավելի ինքնավստահ ապրեր Հայաստան երկրում եւ Հայաստանից դուրս հույս ունենալով, որ մեր երկիրը չի կորելու։ Ասեմ ավելին, 200 արդեն միջազգային դիտորդ եւ խորհրդի որոշման գալու են Հայաստան։ Այսինքն Հայաստանի օկուպացիան վերջանում է, ասեմ նույն Արցախը փրկենք։ Արցախի փրկությունը մենակ Հայաստանի միանալու մեջ է, իսկ Ռուբեն Վարդանյաններն ու Արայիկները ամեն ինչ անելու են եւ անում են Հայաստանից Արցախը փոկելու համար։ Ամեն ինչ անելու են, որ Արցախում հասկանան, որ այդ մարդիկ իրենց թշնամին են, իրենց չէ, մեր համազգային թշնամիներն են, այն որը մենք կփրկվենք։ Բայց ռուսական ագենտուրան ամեն ինչ անելու է, որ մենք դա չհասկանանք, որ անելու է, որ մենք այս հաղորդումները չլսենք։ Հիմա գնդակը մեր դաշտում է։ Ինչքան մենք ակտիվ կլինենք, ինքանով մեր ճակատագիր ավելի լուսավոր եւ որոշակի կլինի։ Մենք ոչ մեկից նեղանալու իրավունք չունենք։ Հիմա, հենց հիմա մեր ձեռքում է մեր ապագան։ Ինչքան ակտիվ կլինենք այս նյութերի տարածման մեջ, ինչքան կաշխատենք մեր ժողովրդի հետ, մեր ժողովրդի մոլորված մասի հետ, այդքանով էլ կլինի մեր հաջողությունը։ Այսքանով վերջացնենք, լավ մնացեք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։